si t'as devenir mégalo, viens donc chatouiller mon ego. Allez, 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 laisse-moi entrer dans ta matrice, goûter à tes délices, personne ne peut m'en dissuader. Քաղաքի կենտրոնում գտնվող Նորաբաց ոսկու խանութը իր հաճախորդներին առաջարկում է ոսկյա և արծաթյա զարդերի վերանորոգում, պատվերներ, վաճառք, գնում, գնահատում, բրենդային զարդերի պատվերներ։ Այս ամենը իրականացնում է հմուտ և փորձառու մասնագետը։ Այս ամենից բացի խանութում դուք կարող եք գտնել արծաթյա և ոսկյա զարդերի լայն տեսականի անհամեմատ ցածր գներով, որակը երաշխավորված է արտաքինը նորաձևության համապատասխան։ Արտ և վաճառք կարող եք իրականացնել նաև վարկի միջոցով։ Այս խանութից դուք կարող եք գնել նաև այլ զարդեր և հուշանվերներ։ Հմուտ ոսկերի չառաջարկում է նաև վերանորոգել և վերականգնել հին ապրանքները։ Հասցեն քաղաքի Նոցմինդա Պուշկին 53, Կրեդո բանկի հարևանությամբ։ Հեռախոս 571 911 979։